Հայկական խորհուրդ վերլուծական կենտրոնի փորձագետ Ռոբերտ Ղևոնդյանը, որ օրերս Ադրբեջանում մասնակցել է երկու երկրների քաղաքասարակությունների ներկայացուցիչների խորհրդաժողովին, համոզված է, խաղաղության վերաբերյալ կողմերի տեսակետները նույնն են։ Եվ եթե Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացը տրամաբանական զարգացում ունենա, ապա հասարակությունների միջև եւս որոշակի գործընթացներ կապված դա առևտրի հետ, կապված հասարակությունների մեկը մյուսի նկատմամբ թշնամությունը գոնե հարևանությամբ փոխելու տրամաբանության հետ կարող է ժամանակի ընթացքում քիչ լինել։ Հիշեցնենք, ապրիլի 10-ից 12-ին խաղաղության կամուրջ նախաձեռնության շրջանակներում Ադրբեջանում տեղի է ունեցել հանդիպում Հայաստանի քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ։ Հայկական պատվիրակությունը Ադրբեջան էր մեկնել ցամաքային սահմանով։ Ռոբերտ Ղևոնդյանի կարծիքով Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովուրդների այս պահին բարեկամանալու հավանականությունը շատ քիչ է։ Բարեկամության մասին խոսելը ես կարծում եմ չափազանցված է, բայց լինել հարևաններ եւ չկրակել մեկը մյուսի վրա, ունենալ բաց սահմաններ, առևտուր անել, կարծում եմ հնարավոր։ Նա շեշտեց, խորհրդաժողովում բարձրաձայնել են հայ հասարակությանը հուզող հարցերը՝ սահմանազատման եւ սահմանագծման հետ կապված խնդիրներ, գերիների հարց։ Նա նշեց, այդ թեմայով խոսել են նաեւ Ադրբեջանի նախագահի օգնական Հիկմետ Հաջիևի հետ։ Եվ առևտրի հետ կապված որոշակի խնդիրներ են քննարկել, եւ Հայաստանի սահմանադրության հետ կապված ինչքանով է դա ազդում Հայաստան-Ադրբեջան փոխհարաբերությունների վրա, այստեղ ենք որոշակի կարծիքներով կիսվել իրենք իրենց մտահոգություններ են հայտարարել, մենք ենք մեր մտահոգությունների մասին խոսել, այսինքն բաց զրույց է եղել, որի ժամանակ մենք փորձել ենք հասցեագրել բոլոր այն մտահոգությունները, որոնք ունի Հայաստանի հասարակությունը։ Ռոբերտ Ղևոնդյանը նաև նշեց, որ ադրբեջանական կողմը առաջիկա ընտրությունների վերաբերյալ իր մտահոգությունները ունի։ Մասնավորապես կա մտավախություն, որ Հայաստանում գուցե իշխանության գան մարդիկ, որոնք Հայաստանում առաջ կտանեն Ռուսաստանի քաղաքականությունը, ինչը ամենայն հավանականությամբ ադրբեջանական կողմը կգնահատի որպես Երևանում այլևս որոշումներ չկայացնելու որոշակի միտում։ Ադրբեջանցիները կարծես թե ակնարկում էին, որ կսկսեն խոսել Մոսկվայի հետ, Հայաստանի հետ կապված հարցերում եւ ոչ թե մեզ հետ։ Նա ընդգծեց, որ Իրանում կատարվող իրադարձությունները եւս իրենց մտահոգել են եւ ըստ իրենց կարող է ազդել Թրամփի ուղու իրագործման վրա։ Հնարավորություն կար, որ Հայաստանը կարող է օգտագործել այդ առիթը թրիփը չիրականացնելու համար, թեև ես կարծում եմ Հայաստանը ընդհակառակը շահագրգռված է, որ թրիփ իրականություն դառնա, բայց ադրբեջանցի մասնակիցների մոտ կային կասկածներ այս առումով եւ մենք էլ ասացինք այնինչ մենք ենք ենթադրում, որ Հայաստանի Հանրապետությունը շահագրգռված է, որ թրիփը հնարավորինս արագ կառուցվի եւ արագ սկսի գործել։ Իսկ առաջիկայում սպասվում է նոր այցելություն, ժամկետները դեռ ճշտված չեն։ Լիլիթ Աբրահամյան, Ալվարդ Բաղդասարյան, Մանուել Ստեփանյան, Ռադար Արմենիա։